Եվ որ արդեն ստեղծվեցին համապատասխան նախադրյալներ եւ եկավային իրողությունը, որ այնուամենայնիվ մենք պատրաստ ենք բացել դպրոց, հանրակրթական դպրոցների, մանկապարտեզների եւ ընդհանրապես կրթական հաստատությունների դռները, ապա կառավարությունը, լիազոր մարմինը եւ նաեւ մենք որպես ազգային ժողովի պատգամավորներ ունենք մի նշանաբան, որ բացելուց հետո իրականացնել այս ամբողջ կրթական գործընթացը այնպես, որ առիթ չլինի խոսել փակելու մասին։ Ինչ վերաբերում է ավելի շուտ սկսելու մասին խոսակցություններին, ապա ասեմ, որ իրապես օգոստոսի 15-ից հետո այնուամենայնիվ վերսկսվել էին դասընթացները որոշակի առումով, քանի որ ինչպես գիտենք, մարտի 13-ից հետո երբ որ կրթական դպրոցներ անցան հեռավար կրթության, ցավոք մենք ունենք թիրախ խոցելի խմբեր, հասարակության մեջ թիրախմբեր, ովքեր զուրկ էին համապատասխան տեխնիկայից, ինտերնետ կապից, սարք սարքավորումներից, մանավանդ մարզերի, հա, մանավանդ մարզերի ուսուցիչները եւ այն բոլոր քայլերը, այն բոլոր կազմակերպչական միջոցառումները, որոնք ուղղված էին որևէ կերպ քչացնել թիրախմբի ներկայացուցիչների թիվը, այնուամենայնիվ յուրաքանչյուր չորրորդ երեխան, այսպիսի վիճակագրություն կա, յուրաքանչյուր չորրորդ երեխան այնուամենայնիվ դուրս մնաց կրթությունից։ Եվ նոր ուսումնական տարին սկսելուն զուգահեռ նաև եւս մեկ խնդիր առաջացավ, երբ միևնույն դասանում սովորող երեխաները ինչ որ առումով պետք է սկսեին միևնույն կետից նոր ուսումնական տարին։ Եվ բոլոր այն երեխաները, ովքեր դուրս էին մնացել կրթական պրոցեսից այդ օգոստոսի 15-ից հետո, դասեր, որոշակի դասերի մասնակցեցին, որպեսզի կարողանան բաց թողնվածը լրացնել, եւ ահա վաղվանից սկսած արդեն պատրաստ լինեն նոր կրթական Դա լուրջ է տեղի ունեցել, այսինքն դա իսկապես տեղի ունեցել այդ թիրախային խմբ, օրինակ Շիրակի մարզում, հա՞։ Տեսեք, եթե ասենք, որ կրկին եղած խմբի համար 100%-անոց արդյունք է, դա որևէ կերպ հնարավոր չի կազմակերպել, որովհետեւ այն ժամանակահատվածը, երբ որ մենք ամբողջ մտածողությամբ ավանդույթի հենքով սովոր ենք, որ պետք է լինի արցակուրտային իրավիճակ, շատ բարդ է երեխային բերել, նստացնել, որպեսզի գիտելիքները լրացնի եւ սեպտեմբերի 15-ից արդեն կանոնավոր դասեր սկսի։ Այսինքն դրա արդյունքում հնարավոր չէ ամբողջական 100%-ով արդյունք ձևավորել։ Բայց այն այսպես ասած ծնողները, ովքեր որ շատ կարևորեցին այս փաստը եւ միևնույն ժամանակ չունեին տեխնիկայի եւ մի շարք այլ խնդիրների հետ կապած խոչընդոտներ, կազմակերպեց այս կրթությունը եւ իհարկե երեխաները կարողացան գոնե որոշակի չափով լրացնել կամ գոնե թարմացնել գիտելիքները, որպեսզի 15-ից հետո հնարավոր լինի շարունակել։ Առաջին դասարանցիները այսօր գնացին, ուրեմն առաջին դասարանը, եւ միանգամից ներկայացվեցին, ուրեմն կանոնները, որոնցով պետք է շարժվեն, մասնավորապես ուսուցիչները։ Օրինակ, ուսուցիչը չպիտի երեխաներին մոտենա, չպիտի ձեռքը բռնի, որ նրանք ճիշտ գրեն կամ ճիշտ նկարեն կամ ճիշտ բան անեն, ինչ որ կտրեն, կամ նրանցից չպիտի տետր վերցնի, այսինքն արտառոց բանը, որ ասենք ամբողջ մեր կյանքը գիտենք թե ինչպես էր, հիմա այլ ձևով կլինի։ Ինչպես եք դա վերաբերում եւ արդյոք տեխնիկապես դա հնարավոր է ապահովել։ Ինձ թվում է մենք 1-2 օրից կամ առնվազն 1 շաբաթից հետո անպայման անհրաժեշտություն կզգանք ինչ որ չափով փոխելու ուղեցույցի որոշ կանոններ, դա նաեւ կրթության գիտության նախարարը ասաց, որ յուրաքան դասերը սկսելուց անմիջապես հետո ուղեցույցը ամեն րոպե հնարավոր է փոխվի եւ ավելի լավը դառնա, քանի որ պրակտիկայում շատ հարցեր ավելի ակնհայտ են դառնում եւ լուծումները ինքնստինքյան առաջ են գալիս։ Ինչ վերաբերում է ձեր կողմից հնչեցված հարցերին, առաջին դասանցիները կարծում եմ այդքան խնդիր չեն տեսնի այս ամենի մեջ, չէ՞ որ նրանք առաջին անգամ են գնում դպրոց եւ ըստ էության նրանք այս ամենը պատկերացնեն որպես բնականոն գործընթաց։ Այլ է խնդիրը ավելի մեծահասակների, բարձր դասաների, ավելի մեծ սովորողների մոտ, ովքեր բոլորովին այլ ձևով են մասնակցել դասընթացներին, ովքեր բոլորովին այլ միջավայրում եւ այլ պայմաններում են կրթական գործընթացի մասնակիցները եղել, եւ ահա վաղվանից սկսած նոր ուղեցույցի կանոններին համապատասխան ինչ որ չափով պետք է հետ կանգնեն արդեն պրակտիկ վարքի նորմ դարձած ինչ-ինչ գործողություններից։ Գրկությունը հենց այնտեղ է, որ ուսուցիչը ձեռքը չի բռնում նկարելուց կամ չի բռնում գրելուց։ Նախ ասեմ, որ երեխաները, առաջին դասան հաճախող երեխաները, առաջիկա 1-1.5 ամիսների ընթացքում իրենք առհասարակ գրավորի հետ կապ չեն ունենում։ Իրենք առավել շատ անցնում են հիմնականում բանավորը եւ խոսքը,
խոսքի զարգացում, հետագայում նոր սկսում են անցնել դարեր, սկզնական շրջանում իրենք չեն անցնում այդ ամենը, առավել շատ պատկերներ են լինում, որտեղ իրենք սկսում են ադապտացվել, խոսել, պատմել, երևակայությունը զարգացնել եւ այլն եւ այլն։ Դրանից հետո նոր 1 ամիս, 1.5 ամիս տարբեր դպրոցներ, այսինքն թե ինչ արագությամբ են անցնում, նոր կսկսեն տարեր, թվեր, մասնիկներ եւ այլն։ Եվ այդ ժամանակ 2 ժամ 6 տարեկան երեխան նստում է, ուրեմն անցկացնում է դիմակով։ Իմ կարծիքով բավականին դժվար կլինի հենց միայն այն, որ նրանց անդադար ասեմ, որ դիմակին ձեռք չտան, որտեղ ես այնուամենայնիվ կարծում եմ, որ նրանք դիմակին ձեռք կտան։ Մյուս կողմից խնդիրը, որ գուցե շարժվելու ժամանակ, հա, կամ դասամիջոցների ընթացքում դիմակը ընկնի վերցնեն եւ այլն, ես իհարկե այստեղ տեսնում եմ խնդիր եւ շատ կարեւորում եմ թե դասվարների, թե դպրոցի մանկավարժների եւ թե հատկապես ծնողների դիտողությունները եւ ուղղորդումները երեխային,